Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, առաջիկա շաբաթվա ընթացքում Հայաստանի տարածքում մթնոլորտի շրջանառությունը կլինի փոփոխական։ Հուլիսի 13-ից 15-ին Հայաստանը կշարունակի գտնվել հարավային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, ինչի արդյունքում արդեն ձևավորված համեմատաբար բարձր ջերմային ֆոնը կպահպանվի։ Ամենատաք գոտին կրկին կլինի Արարատյան դաշտը և Երևանը, որտեղ հուլիսի 13-ից 15-ին ստվերում ցերեկային ժամերին կանխատեսվում է 36-ից 38 աստիճան տաքություն։ Հուլիսի 15-ի ուշ երեկոյան այդ տաք օդային հոսանքները աստիճանաբար կնահանջեն դեպի հարավ, իրենց տեղը զիջելով հյուսիս-արևմուտքից Սև ծովի կողմից ներթափանցող համեմատաբար սառը օդային հոսանքների, որոնց ներհոսքը կտևի մինչև հուլիսի 18-ը ներառյալ։ Դրա արդյունքում հուլիսի 16-ից 18 ընկած ժամանակահատվածում հուլիսի 15-ի հետ համեմատ հանրապետության ողջ տարածքում օդի ջերմաստիճանը, հատկապես ցերեկային ժամերին, կնվազի 4-ից 5 աստիճանով։ Մինչև հուլիսի 14-ը երկրի ողջ տարածքում կպահպանվի առանց տեղումների եղանակ, Լոռի-Տավուշ հատվածում անպամած է, այդ փոփոխական անպամացությունը կպահպանվի, իսկ ահա հուլիսի 15-ի ուշ երեկոյան և հուլիսի 16-ից 18 ընկած ժամանակահատվածում գիշերը և երեկոյան հանրապետության առանձին հատվածներում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, տեղ-տեղ հնարավոր է նաև կարկուտ։ Հուլիսի 16-ից 18 ընկած ժամանակահատվածում ուշ երեկոյան ժամերին ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ հնարավոր են նաև Երևան քաղաքի առանձին հատվածներում։